դիտարկումներ, հարցեր չկա, նստայդեմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված։ Քննարկում ենք հարց համար 50 տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող առևտրային կազմակերպությունների և անհատ ձեռնարկատերին պետական աջակցության տրամադրման կարգը հաստատելու մասին։ Զեկուցող բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյան ներողություն խնդրում միջև անցնել այս հարցին։ Մենք այն կարգավորումները, որ արեցինք մյուս տարվա սուբվենցիոն ծրագրերը, այս տարի ենք սկսում քննարկել, այդ դա արդեն տեղի ունենում է, չէ՞, որովհետև մարզպետների շփումներից հասկանում են, որ արդեն իսկ ոնց որ թե մարզպետարաներից սկսում են ուղարկել նախարարություն, ճիշտ է, ինչ վիճակա պանսոնս։ Պան վարչապետ, մենք դեկտեմբերի 5-ը վերջնաժամկետն է, որ պետք է ստանանք, այսինքն դրանից հետո կսկսենք քննարկումները, մենք բավական հայտեր ունենք, բայց ցավոք սրտի նորից բոլորը ժամկետի մեջ չեն հասցնի նախագծեր կան, որ ուշանում են, բայց կարևորը պրոցեսը կսկսենք, ոչինչ, որ մի քիչ ուշանան, մարզպետարանների հետ աշխատում ենք, այսինքն պրոցեսը գնում է, ծրագրերը քանի որ խոշոր են, նախագծողները նորից ուշացնում են հիմնականում նախագծողների դար։ Շատ լավ, բայց ընդհանուր առմամբ ոչ միայն այս ոլորտում, ես կարծում եմ բոլոր ոլորտներում մենք մեր աշխատանքի տեմպը պետք է փոխենք, դա շատ կարևոր բան է, այսինքն մի քիչ ավելի արագ պետք է անենք, ճիշտ է, կարգավորումները արել ենք, կարգավորումները լավ է, որ արել ենք, բայց պրակտիկ դաշտում էլ պետք է աշխատանքի տեմպը փոխել, բոլորիս է վերաբերվում, ինձնից սկսած, մյուսներով ավարտած։